2021 թվականի նոյեմբերի 7-ին Երևանի Պատանի հանդիսատեսի թատրոնում կայացավ բազմաթիվ հայրենասիրական երգերի հեղինակ Աղավնի Նիկողոսյանի 85-ամյակին նվիրված «Հուշ համերգը»։ Համերգի մասին երաժշտական պատմություններ հաղորդաշարի տաղավարում կպատմեն երեկոյի համերգավար Աննա Կոստանյանը և թոռը Հակոբ Ալիխանյանը։ Աղավնի տատիկի հետ ծանոթությունը անկեղծ ասած երկար պատմություն ունի, սակայն շատ առանցքային նշանակություն ունի ինձ համար, քանի որ ապրելով մեր հայրենիքում ճանաչում էի նրան հեռակա, լսում էի երգերը հաճախ, սակայն շատ հետաքրքիր մի միջադեպից հետո էլ ավելի մտերմացա ընտանիքի հետ և արդեն տարիներ հետո սկսվեց մեր համագործակցությունը։ Իսկ պատմությունը այսպիսին էր, մենք երբ որ մեր հայրենիքում ենք ապրում և փորձում ենք լինել ավանդապաշտ, պահպանելով մեր սովորույթներն ու ավանդույթները, դա արդեն բնական երևույթ է, սակայն օտարության մեջ ապրելով 25 երկար տարիներ և հայ մնալով, դա արդեն մի փոքր ինձ թվում է յուրահատուկ մարդու մոտեցում է, ով հպարտ է իր հայ լինելու փաստով, և այդպիսի մի տիկնոջ Վարդուհի Սարգսյանի միջոցով մեր մտերմությունը էլ ավելի այսպես դարձավ առանցքային։ Վարդուհին ապրում է հեռավոր Տուապսե քաղաքում և հետևելով անընդհատ Աղավնի Նիկողոսյանի երգերին, ստացվեց այնպես, որ նա արդեն հայտնվեց Հայաստանում, իսկ Վարդու հետ իմ մտերմությունը կայացել է տարիներ առաջ, երբ ես այնտեղ եմ եղել նրա որդու հարսանեկան խնջույքը վարելու առումով, և երբ Վարդուին Հայաստանում էր, ինձ ասեց, «Անջան, մենք միասին հյուր ենք գնալու»։ Եվ որ ասեց Աղավնի տատիկենց տուն, «Վայ, ասում եմ, ինչ հրաշալի է, ես հեռվից ճանաչում եմ տատիկին, բայց մոտիկից դեռ չգիտեմ», դե քանի որ ինքը քաղաքից անտեղյակ էր, այդքան շատ չգիտեր տարածքը, և մենք ուրեմն հյուրընկալեցինք Աղավնի տատիկենց տանը։ Շատ անմիջական, հրաշալի, ուրեմն զրույց, հանդիպում ստացվեց, որտեղ ծանոթացանք ընտանիքի բոլոր անդամների հետ, և կարծում եմ այդ օրվանից էլ ավելի մտերմիկ մեր հարաբերությունները ձևավորվեցին, ինչի համար ես այսօր անկեղծ ասած շնորհակալ եմ Վարդուհուն։ Տատիկի 85-ամյակին նվիրված հոբելյանական երեկոն մտահղացումը կար դեռ այն ժամանակ, երբ ինքը ողջ կենթանի էր, այդ մտորումները, քննարկումները անցկացրել էինք մեր սիրված ասմունքող, հենց մեր համերգի գեղեցիկ վարող, նաև ընդհանուր առմամբ պրոֆեսիոնալ հաղորդավարուհի Աննա Կոստանյանի հետ երկար ամիսներ, ի ուրախությունից և ոգևորիչ այդ երևույթը, որ ստացել է համաձայնությունը Աննայի, որ մեծ սիրով պատրաստակամ է լինել մեր կողքին, հարգելով տատիկին, և պատրաստակամ փորձեցինք պատրաստվել, բայց ցավոք սրտի տատիկը հեռացավ կյանքից, բայց մտահղացումը, մեր սրտի մոտեցումը, այդ քննարկումները բնականաբար առաջնային տեղ մեր սրտում պահպանելով փորձեցին կյանքի կոչել ուղղակի որպես հուշ երեկո հոբելյանական 85-ամյակ, պատրաստվեցին երկար ամիսներ, գիշեր ու զոր Աննայի հետ միասին քննարկելով, սցենար, ծրագիր պատրաստելով, անգամ տեղ-տեղ փոփոխություններ լինելով, և այդպես երկար ամիսներ Աննան ջանք ու եռանդ չխնայելով
իր մոտեցումը, իր գեղեցիկ մտքերը, գիշեր ու զոր ներդրեց ջանքերը, որպեսի գրվի գեղեցիկ սցենար, կազմվի ամեն ինչ եւ ներկայացնենք, հիշենք տատիկին եւ այդ երեկոն կայանա, որի համար ուրախ եմ եւ շնորհակալ Աննայից։ Ճշնամու պատճառով դարձան գաղթական, փորձարի Անկեղծ ասած, ցավով պիտի նշեմ, որ ինձ համար մեծ ուրախություն կլիներ, որ տատիկը դեռ կենթանի ժամանակ, երբ մենք պայմանավորվեցինք, որ մի օր անպայման համերգը ես եմ վարելու, այդ ժամանակ տատիկը արդեն վատ առողջ էր։ Եվ ուրեմն ստացվեց այնպես, որ այս համավարակը եւ պատերազմը մեզ ինչ որ չափով, հա, սահմանափակումների առաջ կանգնեցրեցին, եւ ուրեմն եկավ արդեն այն պահը, որ տատիկը արդեն հեռացավ, երկնային կյանք գնաց, եւ ցավով եմ նշում, ես շատ կուզենայի, որ ինքը ներկա լիներ եւ այն ամենը, ինչ ես կազմակերպել էի, իհարկե վերհիշելով մեր խոսակցությունները, թե ինքը ոնց իր համեստ կերպարը, ամեն դեպքում Աղավնի Նիկողոսյանը շատ համեստ կերպար էր։ Տեսեք, իր երկերով գրեթե մեր այսօր ուրեմն երկարվեստում շատ ճանաչված սիրված երկիչներ, կարելի է ասել, ինչ որ միտեղ Փարքի են հասել, կայացել հենց իր երկերի շնորհիվ, շատ շատերը։ Բայց այդ ամենը մի կողմ դնելով, ես ուրեմն համեմատում եմ էլի մյուս ուրեմն ստեղծագործողների, երգահանների հետ, եւ ուրեմն տեսնում եմ ինչքան համեստ կին է Աղավնի տատիկը, զուսպ։ Եվ ուրեմն այդ ամենը հաշվի առնելով, ես շատ այսպես գիշեր ցերեկ պատրաստվում էի։ Մի փոքր ես որպես համերգավար կարծրատիպերից դուրս եմ գուցե, հա, այսպես որ հնչում է այս ինչ երգը, ես ուրեմն սկսեցի իմ պրպտումները, եւ այսպես քարատողերի բանաստեղծությունների մեջ բերումներով, որպեսի նաեւ ներկայացնեմ Աղավնի տատիկի տեսակը, հա, բանաստեղծության միջոցով, որից հետո տրամաբանական տողերից հետո կհնչի համապատասխան երգը, եւ ուրեմն ինձ համար ստացված համերգներից կարելի է ասել ամենա լավ համերգներից մեկն էր։ Պարզապես գիտեք ինչն է, նաեւ երբեմն չափից դուրս համեստություն է մարդու տեղին չի լինում, որովհետև ես գոնե որպես համերգավար, որպես հայ քաղաքացի, ով գիտակցում է, որ այսօր մշակույթը մեր անբաժանելի մասն է, եւ մենք պարտավոր ենք ուրեմն ապրել մեր մշակույթով, առաջ տանելով մեր գաղափարները, որոնք ի նպաստ մեր լինելության պետք է ուրեմն լինեն, եւ տատիկը այդ առումով ինձ համար իսկապես բացառիկ կերպար էր, եւ ես ցավում եմ, որ նրա ծննդյան այդ հոբելյանական երեկոն կայացավ թորի նախաձեռնությամբ, այնինչ ես շատ ավելի մասշտաբային էի պատկերացնում, որովհետև նա արժանի է դրան։ Չէ՞ որ նրա երգերը, հենց վերցնենք «Աղտունաս տունաս» երգը, աշխարհասփյուռ հայության, նույնիսկ ես կասեի օտար ազգի երգիչներ են արդեն այդ երգը, հոլովակներ լսել եմ, կարծես թե որ այդ երգին նշանակություն են տալիս, որովհետև դա լսելիս ուրեմն հայտնվում է ակամայից մեր պապերի երգում, ինչը ինձ թվում է շատ
կարևոր է յուրաքանչյուրիս համար, որովհետև մենք դեպի վերադարձ արմատներ, որ անում ենք, արդեն էլ ավելի ենք հպարտություն զգում մեր հայ լինելը։ Տարբեր թեմաներին նվիրված երգեր բնականաբար այդ օրը հնչեցին հայրենիքին, երգրին, բանակին, նաև ժողովրդական սիրային թեմաներ, տարբեր թեմաներով երգեր հնչել են։ Տատիկի երգերը հնչում են գրեթե տարբեր բովանդակությամբ միջոցառումների ժամանակ։ Դա կլինի, ուրեմն ես նշեցի մանկապարտեզի ինչ-որ մի համերգ, ասենք նվիրված հայրենիքին, բանակին, դա կլինի դպրոցի հետ կապված ինչ-որ մի ռազմահայրենասիրական միջոցառում, և նաև հարսանիքների, կնունքների և խնջույքների ժամանակ է հնչում։ Հատկապես ես պիտի առանձնացնեմ Թալին աշխարհում տատիկի երգերի, երբ որ երգերը հնչում են, դուք չեք պատկերացնի, թե ինչ է կատարվում այդ սրահներում, հոգիս փառավորվում եմ, որովհետև ես հենց այդ ժամանակ գիտակցում եմ, որ ես մոտիկից ճանաչում եմ հեղինակին ու փորձում եմ, հավատացեք, այդ ընթացքում էլ բացահայտել տատիկին, նշելով երգի հեղինակին, ինչը շատ կարևոր է, որովհետև այսօր գիտեք, հենց իր դեպքում էլ, եթե հետևողական չլինես, երբեմն եկեք համաձայնվենք, որ անտեսում են հեղինակին, չէ, իսկ դա հեչ լավ երևույթ չի, դա ինձ թվում է գրագողության նման բան է, երբ դու չես հեղինակը, ինչի չես նշում, եղբայր, ասենք, որ ես մարդնա երգի հեղինակը և երաժշտության հեղինակը։ Մեկտար չարթշնամին դեր գործում են ենգաբար, նա ուզում է, որ Հայաստանը վերանա, իսկ Քարտեզից Հայաստանն հետանա, նա ուզում է, որ Հայաստանը վերանա, իսկ Քարտեզից Հայաստանն հետանա, հայից միշտ հայ է ծնվում, հայ ծնվում է չեն դառնում, Աստվածան փորձանք պահի, իշխան հայ կա աշխարհում, հայից միշտ հայ է ծնվում, հայ ծնվում այդ երգերով նոր սերունդ է աճում, պետք է կարճաս լինենք մեր անաղարտ, մաքուր, ազգային հայրենասիրական ոճին, երգարվեստին, մշակույթին, նաև արմատներին, ապրենք հայեցի։ Հոբելյանական երեկոյի ընթացքում հնչած երգը, եթե չեմ սխալվում, մեկ ազգ, մեկ հայրենիք երգը պրիմերա էր և ինձ շատ, շատ դուր եկավ այդ երգը, հայոց բանակ երգը, որը գրեթե միշտ, այսպես ասենք անկախ նրանից ինչ բովանդակության միջոցառման եմ ես ներկա, գուցե ասենք մանկապարտեզի փոքրիկների, բայց մեկ էլ կլսես այդ երգը, որից էլ ավելի
այսպես ուրախանում ես, որ հնչում է տատիկի երգերը, ճիշտ է իր տեսակով, իր համեստությանը, բայց արդեն այնքան է տարածված, հա, որ ամենուր հնչում են այդ երգերը։ Եվ իրենց համեստությունը բերում է նրան, որ հաճախ, ասենք, երբ որ թորի հետ միասին մի միջավայրում լինում ենք, ասենք, մի ուրիշ ինչ-որ համերգային ծրագրի շրջանակում, երբ որ այսպես հերվից ասում են, որ այս երգի հեղինակն է, այս տատիկն է, բան զարմանում են մարդիկ, որովհետև իրենց մեջ չկա էլի այդ եսը անընդհատ այսպես իրենց եսով հպարտանալու։ Իրենք ուղղակի տատիկը իր տարիների ընթացքում ստեղծագործել է, արարել է, իր հոգուց բխած երգերը հանձնել է թղթին, որոնք դարձել են երգ և ուրեմն ձևավորել են մեր ժամանակակից, այսպես ասած, ազգային երգի, ուրեմն երգադարանը դարձրել են էլ ավելի հագեցած և գեղեցիկ։ Չարտաշնամին նորից էլի գործեց անահարթար, մեծ ու մանկան վրա բացեց գրական դատար, գրակի տակ հարավ հայի տներ բյուրավոր, հայը մեկնեց ռազմի դաշտու դարձավ կամավոր, գրակի տակ հարավ հայի տներ բյուրավոր, հայը մեկնեց ռազմի դաշտու դարձավ կամավոր, մեկ հայրենիք մեկ ազգություն մեզ հայ են կոչում, հային որպես ամպար դարդա ազգեն ճանաչում, մեկ հայրենիք մեկ ազգություն մեզ հայ են կոչում, հային որպես ամպար դարդա ազգեն ճանաչում։ Դահլիճում նստած հենց համերգի ժամանակ նկատելի էր արդեն իսկ ժողովրդի հանդիսատեսի բուրըն ընդունելությունը հերթական անգամ ի ուրախություն ինձ, որի համար շնորհակալ եմ նաև իմ հանդիսատեսին, որ այսքան տարիների ընթացքում եղել են մեր համերգներին, գնահատել են և այդ օրն էլ հարգելով տատիկի հիշատակը ներկա եղան։ Համերգը, ուրեմն, քանի որ նաև ինքը հոբելյանական երեկո էր, հա, եղան նաև կազմակերպություններ, ովքեր ցանկություն հայտնեցին տատիկին պարգևատրելու, ինքս էլ իմ մոտեցումով շատ գեղեցիկ անակնկալ էի պատրաստել տատիկին, նախկինում իր համար գրվել էր ակրոստիկոս Աղավնի Նիկողոսյան, որը հնչել է իրենց համերգներից մեկի ժամանակ Արամ Խաչատրյան համերգասրահում, էլի անակնկալ էր արված և մենք այդ ժամանակ տատիկին պարգևատրել էինք Վահագն ռազմահայրենասիրական հասարակական բարեգործական կազմակերպության կողմից, Մորուք Կարո Կարապետյանի գլխավորությամբ մենք տատիկին պարգևատրել էինք և դրան զուգահեռ այդ ակրոստիկոսը նվիրեցի տատիկին, իսկ այս տարի էլ շատ հետաքրքիր մի հուշանվեր և բացի դա, ուրեմն կազմակերպություններ, ովքեր իրենց շնորհակալությունը պատվոգրի միջոցով և նաև պարգևատրման միջոցով ունեցանք կրկին պարգևատրում, Վահագն ռազմահայրենասիրական կազմակերպությունը տատիկին պարգևատրեց դիցամայր Անահիտ ուրեմն հուշանշանով, ինչը կարծում եմ շատ կարևոր նշանակություն պետք է ունենա, որովհետև գիտեք, երբ որ մարդ ինքը շատ համեստ է լինում, երբեմն մենք կողքի մարդիկ, հայրենակիցներս, քաղաքացիները, ովքեր գոնե իրենց համար բացահայտել են տվյալ անհատին, պետք է նրանք ինչ-որ մի ներգործություն, ազդեցություն ունենան իրենց շրջապատում բացահայտելու Աղավնի Նիկողոսյան անվան տեր մարդկանց, իսկ տատիկը այդպիսին էր, մենք նաև ես Վահագն ռազմահայրենասիրական կազմակերպության զորակվիկներից եմ, մենք փորձեցինք, որ տատիկին այս տարիների ընթացքում էլ ավելի բացահայտենք, նաև մյուս հասարակական կառույցների, ուրեմն տարածքում, շրջանակներում, որպեսզի նրանք էլ ճանաչեն տատիկին և փառք Աստծո, որ բոլորն էլ գրեթե ուշադրություն դարձրեցին և իրենց պարգևներով փորձեցին տատիկին այսպես գոհացնել։ Իսկ տատիկը այդ ամենը ընդունում էր շատ
զուսպ եւ համեստ, չկարեւորելով ոչ մի բան։ Այնպես որ ինձ թվում է մենք փորձել ենք, որ ամեն ինչ անենք տատիկին էլ ավելի այսպես արժանվույն գնահատելու առումով մենք մերը անում ենք եւ անելու ենք։ Անելու ենք, որտեւ նրա երկերը հավերժ են, պետք է հնչեն ամենուր։ Հուսով եմ, որ այս համավարակի լիարժեք, չգիտեմ, սահմանափակումները, երբ որ վերանան, կարծում եմ, որ դեռ համերգները առջևում կլինեն, իսկ դա կլինի հիշատակ Աղավնի Նիկողոսյան երգահանի։ Պատվոգիր, տրվում է մեծ երգահան Աղավնի Նիկողոսյանի հոբելյանական տարեդարձի 85 ամյակին։ Հրադադար մարդկային կորստի ցավ, բարեգործական հասարակական կազմակերպություն, նախագահ Աղունիկ Ղուկասյան։ Ծափահարենք, նշեմ, որ Տիկին Աղունիկը նաև հերոսացին մայր է, փառք ու պատիվ նաև նրա որդուն։ Հետ մահու պարգևատրվում է ազգային գաղափարներով լեցուն, ազնվազարմ հայ տիկնոջ կերպար ունեցող Աղավնի Թադևոսի Նիկողոսյանը, դիցամայր Անահիտ Ոսկյա շքանշանով, Վահագն ռազմահայրենասիրական կազմակերպության հիմնադիր նախագահ Մորուկ Կարապետյան։ Համուրջ մշակութային կենտրոնի կողմից տրվում է պատվոգիր Հակոբ Ալիխանյանին եւ Աղավնի Նիկողոսյանին հայ երգարվեստում մեծ ավանդի համար։ Կամուրջ մշակութային կենտրոնի տնօրեն Հայկ Գևորքյան։ Իր կենդանության օրոք նա ըստ արժանվույն չգնահատվեց, ինչը ինձ համար մի տեսակ ընդունելի չէ։ Իր ուրեմն չափերի, հնարավորությունների, մտքի, թռիչքի անհատները պետք է կենդանության օրոք դեր ու նշանակություն ունենան, բայց իր դեպքում ամեն ինչ մի տեսակ կարծես թե այսպես գուցե հենց իրենց համեստությունը, հա, ընտանիքում ձևավորված այդ պարս, շիտակ, հայցի, ավանդական մտնոլորտը թույլ չի տվել, որ ամեն տեղ, ամեն ուր, հա, խոսեն, ասվի այդ մասին, բայց ես գոնե որպես բեմի հետ առնչվող անհատ պետք է փորձեմ, որ այսու հետ ի հիշատակ Աղավնի տատիկի նրա անունը ամենուր հնչեցնեմ։ Նաև ուզում եմ նշել մի գեղեցիկ երևույթ, որ տատիկի մահից հետո մեր ընկեր Ստիփան Հովանեսյանի կատարմամբ խոզգերաշտություն Աղավնի Նիկողոսյան տատիկիս հնչեցվեց պրեմիերա նոր երգ «Հայրենիքի սերը» վերնագրով։ Կրկին անգամ արժանացավ ջերմ ընդունելության հանդիսատեսի կողմից, եղան նոր երգ, սիրված երգերը, նաև ինչպես միշտ պահպանելով մի գեղեցիկ ավանդույթ նաև համերգի ֆորմատին համապատասխան, ձևաչափին համապատասխան, կարելի ասել, հրավիրված են եղել հերոսացին մայրեր, տարբեր ժամանակների զոհված եւ ողջ մնացած հերոսների ընտանիքների անդամներ, մայրեր, այրիներ, որոնց հանդեպ մեծ հարգանք ենք տածում, անձամբ ես էլ իմ հարգանքը տածելով, քանի որ նրանց սխրանքի շնորհիվ է այսօր հայ ազգը կանգուն, հայ սահմանը կանգուն, ես դա նաև իմ խոսքով, իմ շնորհակալական խոսքերի մեջ հայտնել եմ համերգի ժամանակ։ Ներկա եղան նաև հերոսների ընտանիքի անդամներ։ Ահ հայրենի հող, մնում ես միշտ բարձը, որ կաթինը մար, մնում ես հաղցը, աշխարի որ ծայրում, ապրիքով որդիր, ես պաշտելու է, որպես թանկագին։ Աշխարի որ ծայրում, ապրիքով որդիր, ես պաշտելու է, որպես թանկագին։ Հայրենիքի սերը մեծ է մեր սրտում, ոչ մի հայ չմնա օտարապելու։ Հայրենիքի սերը մեծ է մեր սրտում, ոչ մի հայ չմնա օտարապելու։
բոլորին քաջ հայտնի է տատիկի երկերի բազմականակ լինելը, բայց այդ օրը ներկայացվեց 15 երկ, մի չնչին կաթիլը կարելի ասել տատիկի ձեռագրից, երկեր եղան ես համատեղ տատիկի հետ մեկտեղ ներկայացվեց, բայց ինչպես միշտ այդ աղտունս տունս խորագիրը նաև կրեց համերգը, Արփինե Ասիլբեկյանի սիրված երգչուհի մեր լավ ընկերոջ կատարմամբ, դա էր անբաժան մասն էր այդ երգը մեր ծրագրերի, գեղեցիկ երգերը տատիկի ներկայացվեց Սիփան Հովանեսյանի կատարմամբ, Մարինե Մուրադյանի կատարմամբ, Վարդան Բարսեղյանի կատարմամբ, Գարիկ Կիրակոսյանի կատարմամբ, Արմեն Մոսիսյանի կատարմամբ և այդպես երեկոն կայացրեցինք։ Երգերը շատ էին, երգիչները բնականաբար մեր ցանկում շատ կան կատարող երգիչներ, ուղղակի այդ օրը երգիչների ծանրաբեռնվածության բեռնվածության գրաֆիկային առումով հարմար եղավ այդպես մի գեղեցիկ օկիկ սցենար կազմել և ներկայանալ, ի վերջո կայացնել մեր կարևորագույն հարգանքի տուրքը։